Զվարթնոցում հայ ծանրորդներին նորից դիմավորում են դհոլ զուրնայով ազգային երկու պարով, մեր ծանրորդները նորից իրենց բարձրության վրա էին, երկու չեմպիոն, երեք փող չեմպիոն, երկու բրոնզե մեդալակիր, ընդհանուր թվով 18 մեդալ, որոնցից 4-ը ոսկե, 9-ը արծաթե, 5-ը բրոնզե։ Ալբանիայում կայացած Եվրոպայի առաջնության չեմպիոններն են Ռաֆիկ Հարությունյանն ու Դավիթ Հովանիսյանը։ Ես շատ հպարտ եմ, որ կարողացել եմ իմ ազգը լավ ներկայացնել, շատ գոհ եմ, որովհետև ոսկե մեդալը արդեն սա հարցերի տեղ փակում է։ Աշխատելու ենք հնարավորինս ավելի լավ մասնակցենք բոլոր մրցումներում և շարժվենք մինչև օլիմպիադա։ Շատ լավ պատրաստվել էի, ճիշտ է, բան ունեի, վնասվածքներ ունեի, բայց հաջողվեց լավ պատրաստվելու շնորհիվ հաղթահարեցի այդ ամեն ինչը։ Չեմպիոնությանը շատ մոտ էր նաև Հայաստանի ծանրամարտի լեգենդ Յուրի Վարդանյանի զարմիկը, Սամվել Գասպարյանը, ով առաջատարին միայն տակտիկական պայքարում զիջեց, յուրաքանչյուր վարժությունում հետ մնալով մեկական կիլոգրամ։ Ի դեպ, այս անգամ էլ հավաքականում հիմնական արդյունքը ապահովեցին գյումրեցի մարզիկները, 18 մեդալներից 13-ը և 7 մրցանակային տեղերից 5-ը հանրապետության երկրորդ քաղաքի ծանրորդներինն է։ Նրանցից Վարազդ Ատլալայանը կարող էր առհասարակ առաջնության հերոս դառնալ, եթե հաղթեր մինչ օրս անհաղթահարելի Լաշատալախաձեին, բանն այն է, որ այս անգամ այդ հաղթանակը շատ ավելի մոտ էր, դրա համար բավարար կլիներ, որ Լալայանը կարողանար հարցնավետ կատարել երկրորդ մոտեցումը հրում վարժությունում, ամեն դեպքում Վարազդատը հավատում է, որ վրացի հսկային հնարավոր է հաղթել։ Ես միշտ հավատացել եմ, անհաղթելի չի կլինի, աշխարհ առաջնությանը ավելի լուրջ, ավելի բարձր կիլոգրամներ կբարձրացնենք, որցենք ավելի լուրջ մրցակցենք, որ այլ շանս չտանք։ Վարազդատի և Տալախաձեի պայքարի մասին այսօր լրագրողները հարց ուղեցին նաև հավաքականի գլխավոր մարզչին։ Փաշիկ Ալավերդյանը ավելի զգուշավոր պատասխան տվեց. Տալախաձեի երկրորդ մոտեցման ձախողում է ընդհանուր հարմամբ ոչ այնքան վստահ ելույթը, պայմանավորելով վրացի մարզիկի ներկայիս մարզավիճակով։ Ես չեմ ասում, թե Վարազդատը չի կարող հաղթել։ Վարազդատն երիտասարդն է, որ շատ արագ արդյունքների է հասնում, շատ արագ։ Որովհետև երևի թե ժառանգական, թե իրեն խոհեմությանը, թե իրեն ճշտապահանջությունը սպորտի նկատմամբ և շրջապատի նկատմամբ, ամեն ինչ ունի, որպեսզի հասնի այդ մակարդակին։ Իսկ գուհ ընդհանրապես թիմի արդյունքից հարցին Հալաբերդյանը այսպիսի պատասխան տվեց. Եթե գոհ եղա արդյունքներից, ես այլևս չեմ աշխատի։ Այսինքն էլ անելիք չունեմ, իսկ եթե դժգոհ էլ չեմ, բավարարված եմ։ Հալաբերդյանին զայրացրել էր նաև որոշ հրապարակումներում տեղ գտած սխալը, որը վերաբերում է Հայաստանի հավաքականի ընդհանուր զբաղեցրած տեղին, դա ոչ թե երրորդն է, այլ երկրորդը, պարզաբանեց գլխավոր մարզիչը, ով որպես ապացույց իր հետ ասուլիսի սրահ էր բերել երկրորդը ճանաչված հավաքականին հանձնված գավաթը։ Գավաթը բերել են իրիգունը բոլորից հետ միասին, գնացել են բանկետին, դից է բերել են, ասում է երկրորդ, ասում երկրորդ, բան չեն ասում երրորդ, դե ասի սխալը, լասը սխալը նա թող ասեն առաջ է, ի՞նչ կլներ որ, ավելի լավ, կասեն առաջ է, ուրա ուրախանայինք բոլորս էլ, չէ, հետո կասենք սխալը ենք, լավ, ներողություն, երկրորդ ենք։ Հիշեցնենք, որ այս առաջնությանը նաև 3 հայ մարզուհիներ մասնակցեցին, նրանցից Տաթև Հակոբյանը նվաճեց փոքր բրոնզե մեդալ, իսկ Ռիփսիմե Խուրշուդյանը մրցանակային տեղ թեև չգրավեց, բայց ապացուցեց, որ պատահական չի վերադարձել մեծ սպորտ և առաջկայում կարող է նորից պայքարել բարձր դիտխոսների համար։ Արտակ Հովանիսյան, Հորիզոն։